ուշադրություն բոլոր վարորդների։ Եթե ցանկանում եք, որ ձեր մեքենան գործի երկար եւ անխափան, ուրեմն հիշեք Ջրվեժ Քոչինյան 13, Ֆոտորակ 46 հասցեն։ Ճապոնական ավտոպահեստամասերի մասնագիտացված այս խանութում կարող եք գտնել ցանկացած պահեստամաս, որոնք երաշխավորվում եւ առանձնանում են եզակի որակով եւ ամրությամբ, կամ անդրաձախ եւ մեծածախ վաճառք։ Ընդունվում են նաեւ պատվերներ, որոնք իրականացվում են 1-ից 7 օրվա ընթացքում։ Իդեպ, ընկերությունը համագործակցում է բացառապես առաջատար եւ ճանաչված կազմակերպությունների հետ, շրջանցելով մի շարք միջնորդների։ Շնորհիվ ինչի գներն այստեղ ոչ միայն չլսված մատչելի են, այլև ճկվող, բազմազան տեսականի, պրոֆեսիոնալ եւ հմուտ սպասարկում, ճիշտ խորհրդակցություն։ Ընկերությունն ունի նաեւ ավտոտեղ սպասարկման կետեր, որտեղ իրականացվում են ավտոէլեկտրիկի բազմաֆունկցիոնալ ծառայություն, ընթացային եւ արգելակման մասերի փոխարինում, զոդման ծառայություն, մեքենայի փայլեցում, յուղման կետ եւ ղեկի տեղափոխում աջից ձախ։ Աշխատանքն իրականացվում է կեր պրոֆեսիոնալ մակարդակով եւ չի տարբերվում գործարանայինից։ Հեռախոսահամարներ 091 49 95 59 055 30 30 33 055 85 30 30 010 67 67 66 Մեր կարգախոսն է՝ նորոգեք մեկ անգամ, բարեկամ միշտ, բարի երթ։